Ես փլատակներ հիշեցնող շենքի ծագումն ու պատկանելությունը սովորաբար ՔՊ-ականները դենց ճոխ-ճոխ ռեմոնտ են սիրում, էլի, դենց թանկ, այդ ռեմոնտից էլ ովիջ ապտակ քերիկ քերի։ Սովորաբար իրենք լավ ճոխ վերանորոգումներ են անում։ Ես վերջերս էլ Երևանի քաղաքապետարանի նիստերի դահլիճ եմ, ես տեղը տեղին փող մսխեցի։ Ինչ է, այս շենքի հետ կապված ասում են, որ սա այս գյուղի գյուղապետարանն է։ Դե այս գյուղի գյուղապետարանի շենքի որ նայում ես, արդեն մնացածը հասկանալի է, էլի։ Ասենք, էս ինչ տեսարան է, էլի, էս ինչ է կատարում։ Ուղղակի ամոթ է խոսքը, չի, սա խայտառակություն է։ Դե որ դուք բերեք քերած ասֆալտ փռեք, էս է։ Որ բերեք քերած ասֆալտ փռեք, ձեր գյուղապետարանն էլ, ձեր պահած գյուղապետարանն էլ էս օրին պետք է լինի, էլի։ Այս թե ռակուրսով որ նկարենք համ ասֆալտը երևա, համ գյուղապետարանը, ահա այն ամենը, ինչ պետք է իմանալ ՔՊ-ի պատկերի մասին։ Այս եք դուք։ Էս 8 տարվա մեջ մի հատ գյուղապետարան չեք նորոգել, հələ տանիքը, հələ այս Չեռնոբիլից ինչ որ ասոցիացիաներ է, էլի առաջացնում։ Էս է, այդ Արգավանդի Երևան մտնող հատվածից քերել են, այնտեղ ասֆալտի վրա, ասֆալտ անելու վրա են փող աշխատում, ստեղ էլ այս համայնքի բյուջեից դուրս բերում կանեն։ Ընտրություններից առաջ մարդկանց աչքերին թող չենք ասել, վայ, տեսեք, երկու փողոց սենց քերած ասֆալտ ենք բերել։ Էս է, էս է էս իրականությունը, առանձնապես սենսացիա չկա իրենց դեպքում։ Սա բնական չակերտավոր օրինաչափ երևույթ է ՔՊ-ի կառավարման տարիներին։ Այնպես որ այս տեսարանը մեզ ավելի է պարտավորեցնում, որ էլ ավելի մեծ եռանդով մենք գնանք փոփոխությունների։